Բայց ձեզ սա ADTV հարցազրույցն է, ես զրուցելու եմ Սասնաց Ռեժ համահայկական շարժման ղեկավար անդամ Վարուժան Նավետիսյանի հետ, բարև ձեզ, պարոն Նավետիսյան։ Մարտի 8-ն անցավ, մեկ անգամ էլ շնորհավորենք կանանց եւ անցնենք մեր ներքաղաքական օրակարգի հիմնական հարցերի քննարկմանը, իսկ այդ հարցերը կարծես թե երկուսն են առաջիկայում Հայաստանում կայանալիք հանրաքվեն եւ Արցախում կայանալիք ընտրությունները։ Այս երկուսի առնչությամբ էլ Սասնաց Ռեժը հայտարարություններ են տարածում վերջին օրերին, բավական ակտիվ սկսենք Հայաստանում տեղի ունենալիք հանրաքվեից։ Ձեր շարժման քարտուղարությունը հայտարարություն է տարածել, որում ասվում է, որ ապրիլի 5-ի հանրաքվեն էական մարտահրավերներ է ծնում մեր ազգային անվտանգության համար։ Ես փոքր մեջբերում անեմ։ Նախ, երկրում կորոնավիրուսի համաճարակի վտանգի պայմաններում հանրաքվեն անցկացնելը հավասարազոր է գիտակցաբար համաճարակ առաջացնելու գործողության։ Հայաստանի քաղպաշտպանության և առողջապահության համակարգերի անմխիթար վիճակի պայմաններում նման համաճարակը կարող է վերածվել ազգային աղետի։ Սա ձեր հայտարարությունից էր մեջբերում, հիմա հարց։ Առողջապահության նախարարը, առողջապահության նախարարությունը անընդհատ եւ շարունակական կապի մեջ է հասարակության հետ, տեղեկությունները հաղորդում կորոնավիրուսի տարածման մասին, ձեռնարկվող քայլերի մասին եւ այլն եւ այլն։ Վերջին հայտարարությունը այն մասին էր, որ իրավիճակը գնում է հանդարտության, նույնիսկ այնքան, որ որոշում է կայացվել նախապես որոշված ժամանակահատվածից ավելի շուտ վերսկսել ուսումնական պրոցեսը, ուսումնական հաստատություններում։ Ես մինչև հաղորդումը աչքի անցկացրի, որ միջազգային լրատվությունն էլ այդ մասին է խոսում, որ աշխարհում գնալով արդեն նվազում է, վերջին օրերին միայն Ալբանիայում եւ Բանգլադեշում են նոր դեպքեր արձանագրվել, մյուս տեղերում կարծես նվազում է գնում։ Հիմա այս համատեքստում, երբ որ Հայաստանի կառավարությունը որոշել է ուսումնական հաստատություններում նույնիսկ սկսել, դուք ասում եք անմխիթար վիճակ, համաճարակ, ազգային աղետ եւ այլն եւ այլն։ Արդյոք սա այն պանիկայի տարածելը չէ, ինչի մասին խոսվում է։ Նախ մարտահրավերները երկու առումով մենք նկատում ունեինք, որ առաջանում են։ Մեկը արդեն նշեցիք, կորոնավիրուսի տարածման հետ կապված, մյուսը այս ապազգային եւ գերակից համակարգի լեգիտիմացման, ժողովրդի ձեռքով լեգիտիմացման եւ ամբողջական նորից վերարտադրության ամրացման մարտահրավերը։ Ես հերթով էի որոշել գալ, սկսել էի կորոնավիրուսին եւ դրա տարածմանը կառավարության ջանքերին եւ այլն եւ այլն։ Նախ Իրանում, Վրաստանում դեպքերը աճում են, հատկապես Իրանում շատ լարված վիճակ է այդ առումով, Իտալիայում աճում են դեպքերը, հնարավոր է սինուսոիդներ այսպիսի վտանգների, այսպիսի երևույթների ժամանակ, դա աստված որ անկում լինի, ի վերջո մի օր անկում կլինի, պարզ է, հավերժ չէ, ոչ մի վիրուս, ոչ մի համաճարակ, հավերժ չէ, բնականաբար նաև անկում կլինի։ Սա այդ մասով, որ իրականում այդքան էլ կներեք այդպես չէ, իսկ թե առավել ևս մեր հարևան երկրներում դեռևս անկման միտում չկա, ուրեմն մենք պետք է շատ զգուշ լինենք։ Ոչ մեկը չի կարող հակառակն ապացուցել, որ Հայաստանի քաղպաշտպանության և առողջապահության համակարգերը անմխիթար վիճակում են, և ոչ մեկը արդեն չի կարող որևէ ողջամիտ մարդու Հայաստանի ծանոթ համոզել, որ Հայաստանի իշխանությունները ունեն բավարար կամք և կարողություն որևէ ռազմավարական խնդիր լուծել, այդ թվում եթե չդաստված այս համաճարակի առաջացման վիճակ ձևավորվի։ Կներեք, չենք վստահում։ Հիմա այնինչ անում է առողջապահության նախարարությունը կորոնավիրուսի, ոչ մի բան չեն անում, ի՞նչ են անում, ինչ որ կասկածներ են առաջանում, մի քանի օր տարել կարանտինում պահում են, բազմաթիվ փաստեր կան, որ մարդիկ զանգում են, բողոքում են իրենց կարծիքով, որ իրենք նման խնդիրներ ունեն, մարդկանց Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցից ուղարկում են պոլիկլինիկա, ուղում են դեպի պոլիկլինիկա, այնտեղից հակառակը, տամայինի թեժգից եւ այլն եւ այլն։ Համակարգը ընդհանրապես պատրաստ չէ այս մարտահրավերի, ընդհանրապես պատրաստ չէ, եւ մենք մարտի 1-ի հետ կապված պլան էինք ներկայացրել,
գործողությունների, որոնք պետք է արվեին, եթե կար գիտակցում, որ վտանգը պետք է կանխել և չեզոքացնել և չտարստված, եթե բռնկում լինի, ապա ինչպես պայքարել դրա դեմ, դա նույնպես բնականաբար անտեսվեց, ինչպես ռազմավարական բնույթի բոլոր առաջարկություններն են անտեսվում ոչ միայն մեր, այլև առհասարակ այս իշխանությունը ունակ չէ ռազմավարական մտածողության և ռազմավարական քայլերի։ Ֆիքսենք, արձանագրենք, կորոնավիրուսի հետ կապված Հայաստանի կառավարության։ Լավ, հիմա ֆիքսենք, արձանագրենք ձեր տեսակետը, կորոնավիրուսի և կառավարության արձագանքի դիտարկումը ձեզ բերել է այն համոզման կամ վերահաստատման, որ Հայաստանի առողջապահական համակարգը անմխիթար վիճակում է։ Դա ուղղակի վերջին վկայությունն ու ապացույցն է, առհասարակ մենք բոլորս այս երկրում ենք ապրում և բոլորս էլ հասկանում ենք, թե ինչ վիճակում է մեր առողջապահության համակարգը, իսկ քաղաքապաշտպանության համակարգը կարող ենք ասել, որ գրեթե զրո է, իսկ նաև որպես զինվորական ընդհանուր։ Չունենք մենք այդպիսի համակարգ։ Լավ, հաջորդը ինչի մասին խոսում եք դուք այդ հայտարարության մեջ, ասում եք, բացի այդ կեղծ ու ապօրինի սահմանադրության ընդամենը մեկ հոդվածի փոփոխությամբ ապօրինի սահմանադրական դատարանի ուշադրություն դարձրեք նախորդ հանցավոր ռեժիմի ներկայացուցիչ անդամներին հեռացնելու նպատակ հետամտող այս հանրաքվեն խորապես վիրավորում է մեր ազգային, քաղաքացիական ու մարդկային արժանապատվությունը և վտանգում է մեր ապագան։ Ինչով է վիրավորում և ինչով է վտանգում։ Հա, ես այ երկրորդը։ Մեկը երկրորդն է համակարգի լեգիտիմացումն է մեր ձեռքով, բայց մինչ շարունացնել ես ուղղակի երկու օրինակ բերեմ, կորոնավիրուսի հետ կապված, Իրանի իշխանությունները անտեսեցին վտանգը և փետրվարի 22-ի ընտրությունները դարձան լայնածավալ բռնկման պատճառ Իրանում այդ ուղղակի։ Իտալիայի իշխանությունները տնտեսության տուրիզմի ոլորտի, հատկապես տուրիզմի ոլորտի, բայց նաև իհարկե չէ, որ սա շղթայական բոլոր ոլորտին հետ կապված է, այդ ոլորտին վնաս չհասցնելու միտումով որոշ ժամանակ փորձում էին հանգստացնող հայտարարություններով խափանել հոսքի դադարումը դեպի իրենց երկիր, բայց երբ տեսան, որ վիճակը վատանում է, հուսային շրջանում երկրի կարանտին հայտարարեցին, 12 միլիոն մարդ Իտալիայում կարանտինի տակ է, և մարտի 5-ի որոշմամբ չեղարկվեց մարտի 29-ին նախատեսված հանրաքվե։ Սա է օրինակ, որպես ասենք, և Հայաստանում էլ ի վերջո ասացին մեր ժողովրդին, և չնայած մեր ուղղությամբ կազմակերպվեց կարողջական գրող, երբ փետրվարի 26-ին հորդորեցինք դադարեցնել դրողություն չեղարկել մարտի 1-ի երթը, բայց երբ 3 օր հետո պարոն Փաշինյանը ասաց, որ այնուամենայնիվ կա վտանգ և երթը չեղարկվում է, նույն շրջանակները և անձինք, որ մեզ բնովում էին, կարկոցում էին և պանիկա առաջացնելու, խուճապ առաջացնելու մեջ էին մեղադրում, նույն այդ շրջանակները և անձինք սկսեցին գովաբանել վարչապետին, որ նա ինչքան իմաստուն է և մտածում է անհրաժեշտության մասին, որ չեղարկեց երթը։ Այսինքն, այստեղ իրականում գործ ունենք մենք մեզադաշտում կազմակերպող և իրականացվող տարաբնույթ գործողությունների հետ, մեղում ասենք, այնպես որ սա նկամենք սա այուն ամենելի նկատի ունենալով ազգային շահը և մարդկանց կյանք հաղորդությունը գերադասելու ամեն ինչից է, որ այսպեսի այդարարությունենք է, հիմա վերադառնանք համակարգի։ 95 թվականից սկսյալ Հայաստանի Հանրապետությունում և առաջին իսկ հանրաքվեից սկսյալ բոլոր հանրաքվեները կեղծվել են։ Մենք չունենք լեգիտիմ սահմանադրություն, ինչը նշանակում է, որ մեր ժողովուրդը մերժել է հաստատել այս կիսագաղութային կեղեքիչ համակարգի անձնագիրը, այդ սահմանադրություն կոչված հաստատուղթը, ուղղակի մերժել է մեր ժողովուրդը։ Եվ հիմա, օգտագործելով իր անձամբ Նիկոլ Փաշինյանի և իհարկե նաև ինչ-որ չափով իր հետ կապված իր իշխանության համարումը, հեղինակությունը ժողովրդի շրջանում, գործող իշխանությունը փորձում է մի փոքր տեխնիկական խնդիր լուծել, որ անշուշտ պետք է լուծվի, առաջնահերթ է ՍԴ այս անդամներին հեռացնելը և քրեական պատասխանատվության կանչելը, երկրորդ մասը իհարկե սրանք չեն անելու, հակառակորդի պետական կաշխատ չի առաջարկի նրանց, բայց չունի էլի այստեղ ևս չունի իշխանությունը բավարար կամք,
Եվ փորձում է իր փոքրիկ տեխնիկական առաջադրանքը լուծել էլի ժողովրդի հաշվին։ Եվ ոչ միայն դա անել, այլև հանում դրա կասկածի տակ դնել մեր ընտրության իրավունքը, մեր կամքի ազատությունը։ Այսինքն շատ պարզ ասացի արդեն, մեզ փաստորեն խաբելով ուզում են բերել այն վիճակի, որ մենք կեղծ երկընտրանքի առաջ կանգնենք, նախկիները թե ներկաները, և լեգիտիմացնենք այն, ինչ երբեք չենք լեգիտիմացրել, այսինքն այս կիսակաղութային համակարգը, իր անձնագիրը լեգիտիմացնելու միջոցով, այս կեղծ սահմանադրությունը, այս ապօրինի սահմանադրությունը։ Դուք ընդունում եք, որ սրանով այդուամենայնիվ ինչ-որ մի խնդիր, ձեր գնահատման փոքր տեխնիկական, բայց ինչ-որ մի խնդիր լուծվում է։ Եթե այդ խնդիրը լուծվում է, ընդ որում ձեր բնութագրման փանցավոր ռեժիմի անդամների հեռացնելն է այդ խնդիրը, սա ինչով է վիրավորում մեր ազգային, քաղաքացիական ու մարդկային արժանապատվությունը։ Որովհետև մեր ազատ ընտրության հնարավորությունը մեր իսկ ձեռքով ստորացվում է, այստեղ մենք կարող ենք հասկանալ մեր հնարավոր է հասկանալ մեր բացատրությունը, մեր պնդատողությունները, եզրահանգումները, եթե մի պահ կտրվենք օգտապաշտության մտածելակերպից, որի մեջ ցավոք սրտի մենք ընկնված ենք բավականին երկար ժամանակ, և դառնանք արժանապատվության մտածողությանը, արժանապատվության գերակայության մտածողությանը, առանց որի հնարավոր չէ կերտել քաղաքացի և պետություն։ Եթե մենք մնանք օգտապաշտության այս մտածողության մեջ, ապա ամեն ինչ լավ է, ինչ-որ մի հարկություն է, եկեք անենք, ինչ կա, որ ինչ վատ բան է որ։ Բայց եթե մենք արժանապատվության տեսակետից հետ նայենք, մենք դի խորապես վիրավորվենք այս արձագանքից։ Դե իշխանությունն էլ ամեն մարդ իր համար մտածի։ Իշխանությունն էլ ճիշտ նույն կերպ կարող է մեկնաբանել, որ հենց մենք արժանապատվության տեսակետից ենք նայում, և դրա համար մենք նախորդ ձեր ասած, ինչպես էիք ասում, նախորդ հանցավոր ռեժիմի ներկայացուցիչներին հերացնելու այս ճանապարհն ենք ընտրել։ Արժանապատվության մտածողության առաջնորդվող իշխանությունը չի կարող ոչրագործներին կաշառք առաջարկել պետական բյուջեից, եւ քանի որ դա չի ստացվում, իր հնարավորություն ունենալով նրանց վռնդելու եւ պատասխանատվության կանչելու, ընդհանրապես վռնդելու գործը դնում է ժողովրդի ուսերին, իր ձեռքերը լվանում է եւ զբաղվում է ընդհանրապես առօրյա ընթացիկ շատ տասերորդական հարցերով, և ընդհանրապես ազգային մասշտաբի, ռազմավարական մասշտաբի օրակարգեր առաջ քաշելու փոխարեն ամբողջ մեր կյանքը, միջավայրը լցնում է տասերորդական կարգի զրույցներով, թեմաներով, հարցերով։ Սա արժանապատվության դիրքերից մեկնող իշխանության դիրքորոշում չէ, ընդհակառակը գեր օգտապաշտական մոտեցում է, պրիմիտիվ օգտապաշտական մոտեցումը, ինչը եւս վիրավորական է։ Մենք կգնում ենք, պետք է սթափվենք ազգովին եւ գանք արժանապատվության մտածողության, արժանապատվության մշակույթին։ Հակառակորդում մենք չենք կարող գոյատևել, չենք կարող կազմակերպվել, չենք կարող պետություն ստեղծել, օգտապաշտական ենք եղել, որ մինչև հիմա այս վիճակում ենք։ Քիչ հետո կանդրադառնանք այն հարցին, թե դուք ինչ եք առաջարկում այս իրավիճակում, բայց մինչ այդ արձանագրում եք, որ դարձան նախորդ հանցավոր ռեժիմի իրավահաջորդը։ Ինչով, ինչպես։ 23-ից 18 թվականի, երբ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց, Նիկոլ Փաշինյանի ելույթինը հրաժարվեցին հեղափոխությունից, հրաժարվեցին հեղափոխություն շարունակելուց, բավարարվեցին մասնակի իշխանափոխությամբ, փաստորեն Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը փոխարինեցին Սերժ Սարգսյանին եւ նրա թիմին, եւ դրանով հեղափոխությունը հայտարարեցին ավարտված։ Իհարկե, մի քանի ամիսը մեկ, երբ անհրաժեշտ էր լինում ժողովրդի աջակցությունը, նորից հեղափոխությունը վտանգի մեջ է, լոզումներով մտնում են եթեր, հանրային ասպարես, և ամեն անգամ հարց են դնում հեղափոխության լինելու կամ չլինելու, մինչդեռ իրենք կրկնում են, հետևաբար ապրիլի 23-ից 18 թվականի հրաժարվել են հեղափոխությունից, և այդ վարկյանից սկսած իրենք այլևս հեղափոխականներ չեն, երբեմն էլ հանդես են եկել որպես հակահեղափոխականներ այն դրվագներում, երբ ամենաթունդ ձևով փորձել է լեգիտիմացնել և վերակենդանացնել
այս համակարգը, հատկապես նրա ամենա օդիոս եւ գեղեցիկ բաղադրիչները, քրեական օլիգարխիային օրինակ անվանելով խոշոր սեփականատեր, արյունոտ ՉԿ-ի ԿԳԲ-ի ժառանգորդ ԱԱԾ-ին անվանելով կարմիր գծերը կյանքում չհատած եւ գերվստահելի կարույց եւ այլն եւ այլն, նույն դատախազությունը սրբազանցնելով նույն դատարաններին, որոնք իրականում ընդհանրապես իշխանության յուրացման, ժողովրդի կեղեքման, իրավունքի բռնադատման եւ պետության զարդման գործիքներ են եղել եւ են առ այսօր։ Այսպիսի քայլերում նաեւ հակահեղափոխական են իրենք որպես դրսեւորվել եւ ամենակարևորը Արցախի հարցում, որ Արցախին կգանք դեռ։ Ան ասել են, բայց բնեն կատարել, ասելով Արցախը Հայաստան է, ավելի են հերացրել։ Արցախին դեռ կհասնենք, հիմա այս իրավիճակում կոնկրետ հանրաքվեի եւ ընդհանուր քաղաքական ուրակարգի դուք ինչ եք առաջարկում։ Ինչ պիտի աներ։ Մենք ունենք այս մարտահրավերները չառաջացնել մեր ազգի եւ պետականության համար, այսինքն հանրային առողջության եւ համակարգի լեգիտիմացման ու վերարտադրության հետ կապված մարտահրավերները չառաջացնել, դրա փոխարեն, ինչպես ասում են, իրենք են ճաշը եփել, թող իրենք էլ ուտեն, պետք է ազգային ժողովի լծակով լուծել ՍԴ-ի անձագործ անդամներին հերացնելու եւ հետագայում նրանց պատասխանատվության կանչելու հարցը, պետք է հրաժարվեն իրավահաջորդությունից երկրորդը, նախորդ անձավոր ռեժիմի իրավահաջորդությունից հրաժարվեն, իրավաքաղաքական գնահատական տան ազգային ժողովի որոշմամբ նրանց գործունեությանը, որ նրանք պետությունը զավթել եւ յուրացրել են իշխանությունը պարբերաբար եւ ըստեյության կատարել են սպիտակ ցեղասպանություն, եւ պետք է ըստ այդմ այդ գնահատականի վրա հիմնված անցումային արդարադատություն իրականացնեն, որը պետք է անպայման ներառի քրեական արդարադատության բաղադրիչը, այսինքն առանձին դատարան պետք է ստեղծվի, որի առաջ պետք է կանգնեն բարագլուխները նախորդ ռեժիմների եւ նրանց ակտիվ կատարելու մեջ նրանց գործողությունների ակտիվ մասնակիցները, եւ անպայման պետք է լիակատար եւ ամբողջական լուստրացիա տեղի ունենա, այսինքն քաղաքական, տնտեսական եւ գործակալական ռեժիմի մաս կազմած զուսակցությունները պետք է արգելվեն, իսկ նրանց բարագրություններին պետք է արգելվի ընդհանրապես զբաղվելու հանրային գործունեությամբ, եւ բնականաբար այդ ամբողջ կոնտինգենտը, որ լուստրացիայի ենթարկվի, պետք է նրանց արգելվի զբաղեցնելու պետական պաշտոններ։ Հակառակ պարագայում մենք չենք կարող պետություն կայացնել, եւ ամենակարևորը, ոչ վերջինը, ամենակարևորը եւ այն հանունը, ինչի համար այս ամենը առաջարկվում է, դա նոր սահմանադրության մշակումն է համաժողովրդական մասնակցությամբ, Իսլանդիայի օրինակով եւ հանրաքվեով ընդունումը միջև տարեվերջ։ Այս ամբողջ առաջարկությունը իրականում միտված է դրան, որ պետք է այս նախապատրաստական քայլերը կատարվեն, մաքրվի երկիրը կեղտ ու տականքից եւ միջև տարեվերջ ընդունվի նոր սահմանադրություն։ Բնականաբար այս ժամանակահատվածում առնվազն քաղաքական առումով գործող սահմանադրությունը կվերածվի ժամանակավոր սահմանադրության, իրավական ձևակերպում միգուցե վերաչարվի, բայց հասկանալի կլինի, որ դա ժամանակավոր սահմանադրություն որպես կգործի, եւ այսպիսի պարտավորություն պետք է ստանձնի այս իշխանությունը, այսինքն հեղափոխությունը պետք է ռեստարտ լինի, պետք է վերամեկնարկի հեղափոխությունը։ Հակառակ պարագայում ինքը ամբողջությամբ արդեն ընկնելու է ամիսներ անց նախորդ ռեժիմների դաշտի մեջ եւ դրա պատասխանատվության տիրույթում, այդտեղից բխող օբյեկտիվ հետևանքներ։ Պարոն Ավետիսյան, դուք ձեր կուսակցությունում, ձեր շարժման մեջ վերլուծել եք, թե ձեր ասած այս փաթեթը, առաջարկների այս փաթեթը, ինչու իշխանության սրտով չի, ինչու, ինչ պատճառներով իշխանությունը այդ քայլերը չի ձեռնարկում, կամ որ կոնկրետ քայլի դեպքում ինչ հնարավոր հետևանքներ կլինեն, թե չէ, ասենք առաջարկում եք, որ սահմանադրական դատարանի հարցը թող լուծվի ազգային ժողովի միջոցով եւ ազգային ժողովի կողմից։ Իշխանությունը նախաձեռնեց նման մի գործընթաց, բայց հնդացը փոխեց որոշումը եւ գնաց հանրաքվեի։ Միգուցե պատճառներ կան, այդ պատճառները ձեզ հայտնի են, պարզ են, վերլուծել եք, հասկացել եք, թե ինչու իշխանությունը սկսեց այդ գործընթացը, բայց այդուամենայնիվ գնաց հանրաքվեի։ Կամ երկրորդը, ասում եք, պետք է քաղաքական նաեւ լյուստրացիա լինի եւ նախկին ռեժիմի կուսակցությունները, ես նկատի ունեմ, դուք միայն հանրապետականին նկատի չունեք, հա, 2-3
4 գուցե կուսակցություններ պետք է արգելափակվեն նրանց գործողությունը, այս պարագայում հաշվարկված է, թե երկրի իմիջին ինչ վնաս կհասցվի, եվրոպական կառույցներում ինչպիսի արձագանք կլինի, ի վերջո երկրում կուսակցություններ են փակվում, մենք դրա փորձ ունենք, երբ որ մեկ անգամի կուսակցություն փակվեց, թե ինչ տեղի ունեցավ, հիմա երկրում քաղաքական կուսակցություններ փակվի, ընդ որում կուսակցություններ, որոնք մշտապես եղել են քաղաքական դաշտի հիմնական խաղացողներից, վերջին ընտրությունների ժամանակ էլ մասնակցել են, խորհրդարանում են կամ խորհրդարան անցնելու շատ քիչ քայլեր մնացել, եւ հիմա ոչ այս, ոչ այն, ամբողջ Եվրոպայում հայտնի է դառնում, որ Հայաստանում կուսակցություններ են արգելափակվում։ Սկզբից դառնանք եւ արժե համակարգային առումով, եւ կամքի ու կարողության առումով, ակնհայտ է մեզանալ, մենք մեր շատ հայտարարություններ այսօրի խոսքի մեջ էլ ասացի պատճառը, եւ արժեքների եւ կամքի ու կարողության մտածելակերպի առումով այս իշխանությունները ունակ չեն այդ քայլերը կատարելու։ Սա առասարակ։ Հիմա ինչ վերաբերվում է այդ քայլերին, դրանք մեր իմիջի վրա կազդեն թե ոչ, Հայաստանը չունի որևէ լուրջ իմիջ, մենք մեզ չխաբենք, բոլորին հայտնի է, որ Հայաստանը ռուսական կիսագաղութ է, որ Հայաստանում տեղ ու տնօրինություն են անում Գազպրոմը, հետո տեղական հանցագործ օլիգարխները, եւ նրանց ձեռքին կրակնգած իր ծխի մեջ մոլորած շվարած մի թվացյալ հեղափոխական իշխանություն, որին դա չգիտի թե ինչ է անի եւ ինչպես անի, սա է Հայաստանի վիճակը, եւ այն դա բոլորին հայտնի է։ Աղբը տնից չհանելու տրամաբանությունը վաղուց չի աշխատում, որովհետեւ այսօր աշխարհում գաղտնիքներ չկան, բոլորը ամեն ինչ գիտեն, այլ հարց է թե ըստ իրենց քաղաքական նպատակահարմարության ինչպես են վարվում, եւ ընդհանրապես մենք պետք է օբյեկտի մտածողությունից անցնենք սուբյեկտի մտածողության, փորձենք գործոն որպես մեզ դիտել եւ այդպեսին լինել։ Մի բան է, եթե մենք մեզ ներկայացնում ենք որպես իրավիճակի սպառող, որպես նաեւ անվտանգության սպառող, մի բան է, երբ դրա գեներատոր եւ մասնակից ենք մենք որպես հանդես գալիս, եթե մենք մեր տան մեջ կարգ ու կանոն ենք հաստատում, ջարդջախում ենք կեղեքիչ համակարգը, դրա փոխարեն ստեղծում ենք ազգային համակարգ, կառավարման ազգային պետություն ենք ստեղծում, ապա նույնիսկ ճշնամիները մեզ կհարգեն, սա բնության կանոն է, պատմությունով հազարավոր տարիներ ապացուցվել է անտամ ազնական հարաբերություններում է այդպես, մենք մեզ դիրքավորում ենք որպես սպառող, դիրքավորում ենք որպես խնամարկյալ, եւ ըստ այդմ բնականաբար մեզ հետ վարվում են այնպես, ինչպես ցանկանում են, եւ իրողությունների հետ են հաշվի նստում, եթե մենք ստեղծենք իրողությունների մի ուրիշ համակարգ, ապա բնականաբար դիմացիները հաշվի կառնեն այդ իրողությունները, եւ ըստ այդմ մեզ հետ կվերաբերվեն, դա արեստական վախ է, ընդհանրապես չկա նման վտանգ, եւ հակառակը պետք է իրական իմիջ ստեղծել հայի, Հայաստանի քաղաքացու եւ Հայաստանի Հանրապետության առայժմ, դրանք շատ ցածր սանդղակի վրա են, եւ արեստական ու անեթեթ այդ վախերով մեզ փորձում են եւ նախկիների օրոք, եւ ներկաների օրոք իշխողները եւ նրանց ծառայող այդ մեդիա վերլուծական հանրույթը ներկայացնել, որ սա Հայաստանի իմիջին դիպչում է, այս այնուամենայնիվ չկա այդպիսի բան, Հայաստանի իմիջ կրկնում են գոյություն չունի, դեռ նոր պետք է ստեղծվի, որտեղ Հայաստան պետություն դեռ չի կայացել եւ դեռ նոր պիտի կայանա, չեղած բանը իմիջ։ Ինչ կանեք, եթե իշխանությունը չլսի ձեր առաջարկները եւ չկիրառի։ Մենք շարունակենք ճշմարտությունը ներկայացնել մեր ժողովրդին, մեր շարքերը ընդլայնվում են, ինքնախապված մարդկանց քանակը հետ զետ է պակասում է, և բնականաբար կառաջանա մի վիճակ, երբ արդեն ժողովուրդը հարց կդնի իշխանության առաջ, հարցեր կդնի և կպահանջի այդ հարցերի պատասխանները, գնալով խնդիրները խորանում են, ճգնաժամը խորանում է, փոքրիկ կարկատանային քայլերը, որոնք ինչ-ինչ ոլորտներում արտակուստ բարելավումների տպավորություն է ստեղծում, դրանք բնականաբար չեն կարող լուծել խորքային ներողություն, խորքային խնդիրները, խորքային խնդիրները հնարավոր է լուծել համակարգային փոփոխություններով, համակարգային խնդիրները, ուստի
համակարգային լուծումների պահանջը որոշ ժամանակ անց դառնալու է արդեն հանրային ընդհանուր պահանջ։ Եվ ստացվում է, կձևավորվի մի դաշտ, որտեղ կառաջանան իրական ուժեր, իրական գործիչներ եւ այդ միջավայրում էլ կաշխատենք։ Մենք կլինենք, ուրիշները կլինեն, ինչ չի կարող։ Արցախի հարցում, Արցախի ընտրությունների հարցում ավելի ճիշտ, էլի մեծ վտանգներ եք տեսնում։ Արցախում միայն ընտրությունների անցկացումը արդեն խոսում է այն մասին, որ մենք շատ վտանգավոր ընթացքի մեջ ենք։ Արցախում նախընթաց տարիներին ընտրություններ են անցկացվել եւ Արցախում նախընթաց տարիներին նախընտրություն թերապես Արցախում չի անցկացվել, դրանք եղել են միջոցառումներ ընտրությունների անվան տակ։ Վարչապետի այն խոսքը, որ ավելի օրինական են եղել Արցախում ընտրությունները, քան Հայաստանում, իր տարաբաժանում չեմ տեսնում, բացարձակապես ճշմարտության չի ընդհակառակը։ Արցախը կրկնակի Պարիսկո համակենտրոնացման ճամբար է եղել եւ այժմ էլ մնում է, որովհետեւ պարոն Փաշինյանը Արցախի մեր այլնակիցներին թողեց որպես կերեկման օբյեկտ նախկին մաֆիայի Ստեփանակերտյան ստորաբաժանմանը, հանձնեց նրանց եւ ձեռքերը լվաց, ինչ որ առումով այնտեղ ընտրություն տեղի չի ունեցել եւ տեղի չի ունենա, այնտեղ չի կարող ընտրություն լինել։ Համակերպասման ճամբարում ընտրություն չի լինում, ընտրում են ճամբարի պետին կամ պետացուին, ով նախատեսված է, որ լինի հաջորդ պետը համակերպասման։ Ում համակենտրոնացման ճամբարն է Արցախը։ Ես ասացի արդեն, որ մենք կիսագաղութային վիճակում ենք եւ բնականաբար Արցախը լինելով լծակ, մեզ կառավարելի այդ վիճակում պահելու համար Մոսկվայի ձեռքին ձևավորվել է որպես մի մեխանիզմ, որպեսզի կարողանան այդ լծակի միջոցով մեզ պահել կախյալ կառավարելի վիճակում։ Եվ սա է հիմա տեղի է ունենում։ Ոչ մեկը չի նկատում, որ օրինակ Վիտալի Բալասանյանի կարոզարշավը կարոզարշավին մասնակցում են Մոսկվայից ուղարկված քաղտեխնոլոգներ եւ PR մասնագետներ, օրինակ հանկարծ այնպես ստացվեց, որ ամբողջ Արցախում հայտնի թալանչի ֆիլմեր օլիգարխ Արայիկ Հարությունյանը շարունակում է մնալ քաղաքական ասպարեզում եւ կարծես թե ֆավորիտն է այս ընտրությունների, չգիտենք հետո ինչ կլինի, ինչպես կլինի եւ այլն եւ այլն։ Այս ամենը մեզ չի արդյոք մտահոգում, թե ինչ է տեղի ունենում այնտեղ։ Ձեր կանխատեսմամբ ի՞նչ է տեղի ունենալու։ Մաֆիան վերարտադրվելու է։ Մաֆիան այնտեղ վերարտադրվելու է, ամրանալու է եւ Արցախը իրապես դառնալու է բաստիոն Երևանի դեմ, Ստեփանակերտը, արդեն վերաթարմացած, ուժեղացած հնարավորություններով, էլ ավելի է ափխազացվելու, անջատվելու Երևանից, պարոն Փաշինյանի անգործության պատճառով, առնվազն անգործության։ Եվ առաջանալու է արդեն դրա այդ պայմանավորված, դրա այդ կապված առաջանալու լուրջ մարտահրավերներ, որոնք մենք ստիպված ենք լինելու ավելի լուրջ շանքեր գործադրելով, զորողությունների գնալով հաղթահարել։ Հիմա հաղթահարելու համար վերջիսայելու ավարտում ենք արդեն։ Մեկ ձեր հայտարարության մեջ ասվում է, թե կարիք ունեք Հայաստանում արտերկրում բնակվող մեր հայրենակիցների մասնակցության աջակցության եւ խոստանում եք ներկայացնել աջակցության մեխանիզմը։ Ինչ մեխանիզմ է դա ենթադրում, ինչ է պատճառը։ Ինչպես կարող են մարդիկ այլ մասնակցել, աջակցել։ Այդ ֆունդամենտալ նյութակա ռեսուրսներով, բայց ոչ միայն, առաջնորդին իհարկե ուղի մասնակցությունն է մարդկանց անհրաժեշտ, որ մարդիկ խոսք ասեն եւ գործողություն կատարեն, պահանջատեր լինեն, ներկայացնեն, որ այն պահանջը, որ Արցախը պետք է վերջապես դե յուրե ամբողջապես միանա Հայաստանին, այդ խոչընդոտները, որ գոյություն ունեն, կեղծ իրավական ակտերի, այդ Արցախի սահմանադրության եւ օրենքների, կեղծ ինստիտուտների, առաջնորդի նախագահի ինստիտուտի եւ մնացյալ ինստիտուտների, իբրև թե այնտեղ պետություն կա, այդ բոլոր ինստիտուտները իրավական ակտերը պետք է վերացնեն եւ այս ամբողջությամբ ինտեգրվի Արցախը Հայաստանի Հանրապետության համապատասխան համակարգերի մեջ։ Այս պրոցեսը պետք է սկսվի անկախ այն հանգամանքից, թե այսօր դրա համար ոչ մի կանգնելու պատրաստ որքան մարդ կա, այսօր քիչ կա, բայց շատ կլինի, որտեղ սա կենսական խնդիր է, սա լինել չլինելու խնդիր է։ Առանց Արցախի Հայաստան չի կարող Հայաստան պետություն լինել։
Եթե այսօրվա կառավարությունը այդքան պատկերացում եւ պատասխանատվություն չունի կամ չի ուզում իր վրա վերցնել, դա ոչինչ չի նշանակում։ Ոչ մեկը Հայաստանի Հանրապետությունից թանկ չէ, ոչ ես, ոչ մեր քաղաքական ուժը, ոչ այսօրվա իշխանությունը, ոչ մեկը։ Մենք ժամանակավոր ենք բոլորս, իսկ Հայաստանը ավերժ է։ Այնպես որ պետք է դա եւս արժանապատվությամբ մտածողությունից բխող մոտեցում է, որը պետքն է պետք է երիշխի այս օգտապաշտական մտածողությունից, պետք է մենք վեր կանգնենք, ուրիշ տարբերակ չկա զարգանալու համար։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Սա ITV հարցազրույցն էր, ես զրուցում էի Սասնաց Ռեր համահայկական շարժման ղեկավար անդամ Վարուժան Ավետիսյանի հետ, հետևեք մեզ Ardeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին և YouTube-յան ալիքին, լավ մնացեք, հանդիպեք։